Պարոն Կոստանյան, Հայաստանում ժամանեց Հնդկաստանի արտաքին գործերի նախարարը, դժվար է հիշել, հա, վերջին շրջանում նման բարձրաստիճան պաշտոնյայի այց Հայաստան, այս մասին շատ քիչ վերլուծվեց, դուք այս ուղղությամբ դիվանագիտական հարաբերությունները կարևորում էիք միշտ, ինչպես կգնահատեք և ինչ կարող ենք ակնկալել այս հարաբերություններից? Բնականաբար այս ուրեմն քայլը չափազանց դրական էր, և պետք է խոստովանել, որ ի վերջո Հայաստանի իշխանությունները, թեև շատ ուշ պատերազմը ավարտվելուց և մեր պարտությունից հետո կարծեք թե սկսեցին ուրեմն այլ երկեր որոնել աշխարհի հետ և այն ուժերի հետ հարաբերություններ ստեղծել, որոնք հստակորեն Պակիստանի դեմ են, Թուրքիայի ձևաչափական քաղաքականության դեմ են, և ես կարծում եմ, որ խրախուսելի է այս քայլը, այսպիսի բարձր մագարտակի ընդունելություն կազմակերպելու, և ես կարծում եմ, որ Հնդկաստանին պետք է շատ լրջորեն նայել երկու հանգամանքով, առաջին հանգամանքը, որ Հնդկաստանը դառնալու է Չինաստանից հետո գերազոր պետությունների շարքում, դա անհերկելի փաստ է, և երկրորդը, ինչպես նշեցի, բայց ավելի ցույց նշեմ, Հնդկաստանը կարող է այստեղ, բացի այդ տնտեսական ծրագրերից, որ ինքը առաջ քաշեց և Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ Հնդկաստանի արտգործ նախարարը մատնանշեց մի քանի գետեր, տնտեսության ոլորտը զարգացնել, և մենք պետք է այդ բազմատարյա բարի դրացիական հարաբերությունները ունենալով հանդերձ չմնանք այդ պատմության փաստի առաջ, այլ իրագործելի նպատակներ առաջ քաշել։ Դա ամենակարևորը ճանապարհ է բացելու Հնդկաստանին Իրանի միջոցով, Հայաստանի միջոցով դեպի ուրեմն Վրաստանի Եվրոպա, որը բնականաբար մեզ ուրեմն նաև մղելու է կամ առիթ է դրվելու, որ մենք այս տարածաշրջանում ունենանք արժեք տնտեսական և արևդրի ուրեմն շրջանառության տեսանկյունից, բայց ես որպես միջազգայնակետ կամ արևելակետ իմ նեղ հետաքրքրությունների թեման քաղաքապարախոսությունները, որը ես վերջերս Հնդկաստանում տպվելի գրքում գրել եմ, բազմաբևեր աշխարհի քաղաքապարաբանությունը, և այնտեղ նույնպես կան նշումներ Հայաստանի մասին, անդրադարձ կա բնականաբարի մոտվազում, և ես կուզենայի մենք այս ուղղությամբ նաև աշխատենք, ոչ թե միայն տնտեսական ոլորտ զարգացնենք, այս հնդկական ուրեմն ճանապարհի մաս կազմենք, այլ նաև մեր բազմատարյա հարաբերությունները կարողանանք նորովի ներկայացնել, և կարողանանք հասկանալ Հնդկաստանի նաև նոր ազգային քաղաքապարախոսությունը, նույն ինքը, օրինակ, արտգործ նախարարը Հնդկաստանի ունի վերջերս այսպես հրադարակված գիրք, որ ես ունեմ, և ես ամիսներ առաջ դա կարդացել եմ, և իմ հոդվածներում հղումներ եմ կատարել, նա ուրեմն չի ձգտում այդ տարածաշրջանում, որը պայթունավտանգ է հիմա, ուրեմն չի ձգտում պատերազմների, լինի ռեգիոնալ, լոկալ, այլ նա առաջ է քաշում, որ Հնդկաստանը այո պետք է ունենա իր դերը, այսինքն իր դերը նշանակում է իր ազգային քաղաքապարախոսությունը, իր ուրույն արժեքների գրողը։ Մեզ թողնելու են խորացնենք հարաբերությունները Հնդկաստանի հետ հաշվի առնելով, այսպես ասած գուցե նաև խանդ լինի, հա, այն դաշնակիցների հետ, որոնք մենք այսօր ունենք, և այն թշնամիների հետ, ովքեր մեզ շրջապատում են։ Տեսեք, բնականաբար այս աստակը դրական պետք է գնահատենք նաև տարածաշրջանում տեղ ունեցող մեր իրադարձությունների հետ, մասնավորապես ես կարծում եմ, եթե մի քիչ գոշ չհնչի, սա ապտակ էր առաջին հերթին Ադրբեջանին, Թուրքիային և Պակիստանին, որովհետև նրանք երբ կարողանում են միասնապար ուրեմն զորավարժություններ իրականացնել, և պատերազմի ժամանակ նույնպես
այսպես դրոշներ բարձրացնել աշխարհի չորս կողմում եւ սոցիալական մեդիայում ասեմ Հայաստանում, այսինքն Արցախում դեղի է մնում պատերազմ, բայց սոցիալական ցանցերում նաեւ դեղի է մնում պատերազմ Պակիստանի եւ Հնդկաստանի միջեւ, սա շատ այսպես զարմանալի իրադարձություն է, ես դա ականատեսն եմ եղել, ես իմ այսինքն այդ խմբերի մեջ մասնակցություն եմ ունեցել հնդիկների հետ, պրոպագանդելով մեր շահերը, եւ այնտեղ տեսել եմ, որ նույնիսկ թիվը չեն կարողանա երևի մենք նշել, քանի հազար կամ միգուցե 100,000 մարդ հնդիկներ պաշտպանում էին Հայաստանը, Արցախը, իսկ Պակիստանի ուրեմն այդ օգտատերերը գրում էին այսպես նույն այդ լոզունքը Ղարաբաղից Ադրբեջան, եւ ես վստահ եմ, որ նրանք նույնիսկ չգիտեն այդ կոնֆլիկտի ծագումնաբանությունը եւ ներկա այդ պատերազմի իրացությունը, ուղղակի նրանք կարողացել են ստեղծել այսպես համաթուրանական դաշինք, եւ մենք ինչու պիտի չկարողանանք առաջ կառնելու համար ստեղծել հակակշի ուժ։ Այո, ես բազմիցս հաղորդումներում բազմիցս դրգնել եմ այս միտքը, մենք պետք է կարողանանք խթանը ներդրանալ հակաթուրքական միջազգային կոալիցիա ստեղծելուն։ Սա թերահավատորեն դժբախտաբար որոշ մարդիկ անդրադառնում են Հայաստանում, թե մենք փոքր ուժ ենք, մենք ինչ կարող ենք անել, որպեսզի խթան հանդիսանալ, ոչ, սա կարևոր դարաշրջան է, եւ մենք սա վաղուց պետք է անենք, ես նույն պատերազմի ժամանակ կրկնում էի, որ ռոբե առաջ պետք է մենք Հնդկաստանին դիմենք, որովհետեւ նրանք պատրաստականություն են հայտնել, որ Հայաստանի գողքին են, եւ նրանք հաստակներ են անել։ Բացի հայտարարություններից, ինչ գործունք այլեր կարող է անել Հնդկաստանը այս ուղղությամբ, հա, չգիտեմ, Ադրբեջանին զսպելու, Թուրքիային զսպելու կամ որևէ միջազգային հարթակներով ինչ-որ աջակցություն ստանալ։ Միջազգային հարթակները բնականաբար, բայց մենք պետք է այդ միջազգային հարթակներից խույս տանք, մենք չկարողացանք այս կանդարի է հասկանալ, որ միջազգային հարթակ զեկույցներ կարդալ, Ադրբեջանի վայրակությունները լուսաբանել կամ իցույց տանել, այդ մեխանիզմները չեն աշխարհում, այսօրվա աշխարհում, այսօրվա աշխարհը վայրի կապիտալիստական համակարգի թրսևորումն է, այստեղ հաղթում է ով ուժեղ է, ուժեղին չեն դատում, ես չեմ ուզում այսպես կլիշե հնչի այս խոսքը, բայց ահա փաստը ցույց տվեց, բայց մենք մինչև այսօր գնում ենք այդ միջազգային հարթակներում, բարձրացնում ենք գերիների խնդիրը, որ գերիների խոշնակում են, գերիներին եւ այլն եւ այլն, իհարկե գերիների հարցը պիտի լինի, պիտի մենք բարձրացնենք, պիտի օր առաջ հասնենք, բայց դա այդ հարթակը չի, այնտեղ եկեղեցական ինչ-որ արժանապատվության կամ մարդկային արժեքների գրողներ չեն, որոնք նստած են այնտեղ եւ պիտի որոշումներ կատարեն, նրանց շատ հաճախ հետաքրքրում է նյութական շահը, որը Ադրբեջանում ունի եւ Թուրքիայի ուրեմն տարածաշրջանում դերակատարությունը, որոնք նրանք խրախուսում են, խոսքս այդ արևմտյան մեծ կառույցներն են, իսկ կարող Հնդկաստանի հետ, մյուս երկրների հետ, որ արդեն ստեղծվել է, ես ինչպես որ նշեցի մեր զրույցում, ժամանակ ես կատարել եմ, ես ասել եմ, որ գոյություն ունի հակաթուրքական կոալիցիա Ֆրանսիայի, Հունաստանի, Կիպրոսի Եմիրությունների, Սաուդյան Արաբիայի վարած քաղաքականության, եւ մենք ինչու չենք հակտամակցել այդ կազմակերպության, որը պատերազմից առաջ էր ստեղծվել, եւ պատերազմի, մեր պատերազմի ժամանակ այդ կառույցը սկսեց ավելի անդամներ ներկայացնել։ Սա մեկ։ Երկրորդ, մենք կարող ենք Հնդկաստանի հետ օրինակ ռազմական պայմանագիր ստորագրել, եւ այդ հակաթուրքական կոալիցիայի ուրեմն մասնակից երկրները ոչ թե միայն պիտի այդպես կարծում եմ հանդիպեն եւ կծու խոսքեր ասեն Թուրքիային, որ Թուրքիայի համար ոչ մի բան է, փաստը ուրեմն Սիրիայում ունեցած երկար ժամյա պատերազմ է, բայց հակաթիր պետք է ստեղծվի ռազմական չոր համադաշնություն, ռազմական դաշնակցություն այդ ուժերի կողմից, որոնք տեսնում են թուրքական Թուրքիայի վտանգը, այլապես այլ ուրեմն
կեցված սանկցիաներ եւ այլն չի կարող զսպել Թուրքիային, բայց ինչպես որ նշեցի, այս քայլը կարծում եմ ապտագեր, որովհետեւ անսպասելի էր, ինչպես ասվեց, այս մագարտակի բարձր դիվանագիտական մագարտակի ոչինչ պաշտոնյա չեր ժամանել Հայաստան։ Պարոն Կոստանյան, բացի այն, որ Հայաստանում ցուցադրվում են հնդկական սերիալներ, հայ հնդկական հարաբերությունները սերտացնելու ուղղությամբ ի՞նչ գործունեություն քայլեր է արվում Հայաստանի կողմից։ Տեսեք, այստեղ ուրեմն նաև կատարվում է նոր տարվա շրջանում, եթե չեմ սխալվում, ամեն տարի հնդկական ապրանքների ցուցանթեր, պարադոն, նոթա կատարվում է, բայց Հայաստանի կողմից նաև պետք է, սա ոչ թե միայն պետական, այլ գազմագերություններ եւ անձեռներեցներ պետք է կարողանան Հնդկաստանում նաև շարունակել եւ խրախուսել այսպիսի միջոցառումների իրականացումը եւ ժողովրդների միջև շփումի, ուրեմն այսպես ավելի բարձր մակարդակի հասցնելը։ Դա օրինակ, տեսեք, հիմա օրինակ հնդիկներ են այստեղ աշխատում, ապրում եւ սովորում, արդեն հնդիկները երկար տարի է, գիտենք, մասնավորապես բժշկական համալսարանում սովորում են, բայց ես չգիտեմ, արդյոք ինչի մեր կողմից չի լինում այդ, ուրեմն, հայ ուսանողների ժամանումը Հնդկաստան, որովհետեւ ես կաշադրյակ եմ, որ նրանց համալսարանների մակարդակը բավարար է, որպեսզի հայ ուսանողները դառնան լավ մասնագետներ։ Սա մեկ, երկրորդը ես կարծում եմ գիտական այսպիսի եւ մշակութային հարաբերությունները պետք է զարգանան, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ մենք մշակութային ազգ ենք եւ գիտական գիտություն, ուրեմն, ստեղծող ազգ ենք, եւ նրանք նույնպես ունեն հարուստ մշակույթ, ունեն բարձր մակարդակի միջազգային դավագույն հարթակներում գիտնականներ, եւ այդպիսով մենք կարող ենք այսպիսի գիտական հարթակներ նույնպես ստեղծել։ Շնորհակալ եմ։